2010 թվական հուլիսի 10 մի խումբ կամավորականներ որոշեցին ազատագրել ուսանողական խորհուրդը, որտեղ տիրում էր Նարյող Ռումանտաշիևի իշխանությունը։ Գեներալ Սևակի գլխավորությամբ մշակվեց ուխ օպերացիան, որը միտված էր ազատագրել ուսանողական խորհուրդը բռնատիրությունից։ Հավաքագրվեցին կամավորականներ Հայաստանի տարբեր մարզերից։ Նրանց կազմում էին Սպարապետ Սերգոն, Չորնի Վրթոն, Պուպուշ Գրիշը, Կաստեց Սաքոն, Ձորի Էդուլը, Կլոր Վահանը, Վիկիպեդիա Չախալը, Բիցեպս Սամոն, Շշուկ Ռուբոն, Մեղմ Մաթոսը և այլոք։ Նրանց զինամթերք էր մատակարանում հանցագործ աշխարհում հայտնի մաֆիոզ Արմենը։ Օպերացիայի կատարումը գեներալ Սևակը վստահեց Սպարապետ Սերգեին։ Սերգեյը ջոկատը բաժանեց երկու մասի՝ հարձակողական և հատուկ ջոկատայիններ, համապատասխանաբար Ձորի Էդուլի և Կաստեց Սաքոնի գլխավորությամբ։ Առավոտ էր, ժողի լուսապայծառ առավոտներից մեկը։ Մանտաշիևը չէր կարող պատկերացնել, որ դա նրա վերջին լուսաբանցն էր։ Անքում անդադար բոլորը սպասում էին վճռորոշ հրամանին, և վերջապես լսվեց SMS-ի ձայն։ SMS-ը գեներալ Սևակից էր։ Սպարապետ Սերգեյը ժպիտը դեմքին հրաման տվեց դիրքավորվել, և նա բարձրաձայն կարդաց գեներալ Սևակի SMS-ը, որտեղ անգլերեն տառերով հայերեն լեզվով հստակ գրված էր. Արձակում. Զորքերը անձնվիրաբար մխրճվեցին ուսանողական խորհրդի տարածք, որտեղ Մանտաշիևը իր երկու նազիր վեզիրների հետ նոր դավեր էր մշակում ուղված հասարակության դեմ։ Եվ ահա, այսպես էլ ազատագրվեց ուսանողական խորհուրդը։